Խնդրեմ, պարոն Ուխանյան, արձագանքեք։ Այդ ամենը հասկանալի է։ Ես չհասցրեցի հարցը ավարտել, հիմա օգտվելով արձագանքի հնարավորությունից, նախկինները ինչ են արել, ինչ են հասցրել մինչև 18-ին, այս դահլիճում ես հենց նախկինների օրոք ունեցել եմ 119 ելույթ, որտեղ հայտարարել եմ, որ առնվազն անարդյունավետ կառավարում են իրականացրել։ Բայց 3 տարի արդեն, իսկ պատերազմից առաջ 2.5 տարի ձեր իշխանությունն էր, ուրեմն դուք իմանալով, որ կա այս դասավորությունը, որ կա 10-ին 1 հարաբերակցություն, պատրաստ լինելով զիջումների, հասկանալով իրավիճակը, ինչու այն ժամանակ չտվեցիք այդ անվտանգության դարպասը Ռուսաստանի զինված ուժերի տիրապետության ներքո, կոպիտ ասած, որպեսզի մենք չհասնեինք այս վիճակի, այն ժամանակ ստեղծեինք այդ համատեղ զորավիավորումները, այն ժամանակ իրականացնեինք այն ամենը, ինչ տեղի էր ունենում, ասելիքը սա է, եթե հիմա պիտի դա անենք, չէ՞ որ 5 տարի հետո այդ խաղաղապահների հարցը դրվելու է, որտեղ պայմանագիրը ավարտվում է այդ ժամանակ, իսկ Ղարաբաղը ըստ ձեզ եւս տրամաբանության Ադրբեջանը շարունակելու է պահանջել։